Հանրապետությունում պետք է ստեղծել բոլորի համար հավասար պայմաններ, օրենքի առջև պետք է հավասար լինեն բոլորը։ Մենք կարողանանք մրցունակ գյուղատնտեսություն ապահովել, որպեսզի գյուղերը չդատարկեն, գյուղերը չմեռնեն։ Ջրային ռեսուրսների ռացիոնալ կառավարումը պետք է դառնա հաջորդ իշխանության ռազմավարական ուղղություններից մեկը։ Ջրամբարների կառուցման, Հայաստանի Հանրապետության խմելու ջրի ռացիոնալ օգտագործման հետ կապված, Հայաստանի Հանրապետության սահմանադրական կարգի փոփոխության հետ կապված բազմաթիվ անելիքներ, խնդիրներ կան, սկսած սահմանադրական փոփոխություններից վերջացած իշխանության ձևավորման որոշ փոփոխություններով, դատական իշխանության արմատական վերափոխումը, որը իսկապես կբացառի նրանց գործադիր իշխանության կրունկի տակ հայտնվելու և մնալու որևէ տեսական անգամ հնարավորություն։ Մենք պետք է ամբողջովին վերափոխենք մեր կրթական համակարգը, այն համապատասխանեցնելով արդի ժամանակակից կրթական համակարգերին։ Մեր բուհերը պետք է մրցունակ լինեն, մեր բուհերում սովորելը պետք է առաջնահերթություն լինի, նաև օտարերկրյա տարբեր պետությունների երիտասարդության համար։ Հայաստանը պետք է կարողանա շատ հավակնոտ, հանդգնոտ արտաքին քաղաքականություն վարի, փորձելով որակապես նոր գործընկերներ ձեռք բերել պաշտպանության ոլորտում, անվտանգության ոլորտում։